Նորին Սուրբոցություն Տերտեր Գարեգին II ամենայն հայոց կաթողիկոսը հաղթանակի եւ խաղաղության տոնի եւ Շուշիի ազատագրության օրվա առիթով ուղերձ է հղել, որում ասվում է. Մայրաթոր Սուրբ Էջմիածնից հայրապետական մեր օրհնությունն ու շնորհավորանքներն ենք հղում բարեպաշտ մեր ժողովրդին մայիսի 9-ի Պանծալի հաղթանակների առիթով։ Մայիսի 9-ը, որ մեր կյանքում նշանավորվում է հայրենական մեծ պատերազմում եւ Արցախյան ազատամարտում մեր ժողովրդի հաղթանակներով, մարդկանց եւ ազգերի խաղաղ ու ազատ ապրելու Աստվածաշնոր իրավունքի եւ հայրենիքի պաշտպանության նվիրական խորհուրդն ունի մեզ համար։ Աշխարհասփյուռ մեր ժողովրդի զավակները հայրենական մեծ պատերազմի բոլոր ռազմաճակատներում հերոսական մասնակցություն են ունեցել բռնության դեմ պայքարում եւ հաղթանակի ձեռքբերման գործում։ Հայրենասեր ու քաջարի նույն ոգով հայորդիկ ազատագրեցին Շուշին, մեծ հաղթությամբ պսակելով Արցախյան ազատամարտը։ Լի ենք հավատով, Աստծո զորակցությամբ հաղթանակով պիտի պսակվի նաեւ Արցախահայության ազատ ու անկախ ապրելու արդար իրավունքը։ Մեր աղոթքն ենք վերառաքում առաստված, որ երկնային լուսեղեն հարկերում խաղաղություն շնորհի հանուն հայրենյաց նահատակված մեր ժողովրդի հերոս զավակների հոգիներին։ Հայցում ենք, որ մեր Փրկիչ Հիսուս Քրիստոսի շնորհի ներքո զորանան խաղաղության ուղիներն աշխարում։ Թող Տերը խաղաղ ուշեն պահի մեր հայրենիքը մեր ժողովրդին իսփյուռս աշխարի։